Ապրիլի 5-ին Նինոցմին դայք կանաչապատ տարածքներում կարելի է հիանալ գարնան ավետաբեր առաջին ծնծաղիքներով։ Հենց առաջին ծնծաղիքներն են ազդարարում գարնան գալը։ Ամբողջ ձմեր վերմակ առել քուն էր մտել մի ծաղիկ։ Ձյունից օծում նա չէր մրսում։ Քունն էր հանգիստ, անուշիկ։ Երբ արևը իր բարևը տվեց սառած աշխարին, «Ելեք, ելեք, սիրուն բալեք»՝ ձայն տվեց նա բոլորին։ Ձյունը ճեղքեց, ելավ կանգնեց բոլորից շուտ մի ծաղիկ։ Մարդիկ տեսան, ուրախացան, անվանեցին ծնծաղիկ։ Ինչպես բոլորիս հայտնի է, մեր տարածաշրջանը, մեր ջավախքը յուրահատուկ է իր բնությամբ, իր գեղեցկությամբ, իր ծաղիկներով։ Սակայն այս ամենի սկիզբը, կարելի ասել, հենց ծնծաղիկն է, որը բացվում է իր աչքերը հենց գարնան առաջին օրվանից, ձյունի հալքից։ Ձյունից սնվելով նա դառնում է գեղեցիկ ծաղիկ և կյանքը, գարնան կյանքը սկսվում է հենց նրանից։ Քայլելով գեղեցիկ մարգագետիններով մենք հանդիպում ենք բազմաթիվ ծնծաղիկների, որոնք և կարող եմ ասել տալիս են մարդկանց շունչ, ապրելու ցանկություն և մաղթում են կարծես հաջողություն և երջանկություն բոլորին։